Օղակաձև զբոսայգում գտնվող տենիսի այս կորտերի հետ կապված հարցը քննարկման փուլում է։ Ըստ քաղաքապետարանի, քաղաքացիների հանգիստը զբոսայգու 4-րդ հատվածում հնարավոր չէ իրականացնել առանց հիմնանորոգման։ Սա տենիսային ակումբ է, որտեղ պարապում են մոտ 250 երեխա։ Մի այդքան է կան սիրողական տենիսով զբաղվողներ, այսինքն մոտ 500 հոգի, այդ թվում նաև ես, մենք ստեղ կլոր տարի զբաղվում ենք սպորտով։ Սա ոչ միայն սպորտ չէ, սա նաև դաստիարակություն է։ Սա այդքան երեխա, այդքան մարդ չի գնում փողոց, կտրվում է նարկոտիկից, որ այսօր դարել է մեր հասարակության որպես մի չումայա դարել, չի ծխում, արկալ չի օգտագործում։ Մեր ակումբի հիմնական շեշտադրումը գործունեության առումով մանկապատանեկան տենիսի զարգացումն է։ Բավականին մեծ փոփոխություններ ունենք, աշխուժություն ունենք, չնայած այն հանգամանքին, որ վարձակալության պայմանների փոփոխություն տեղի ունեցավ, գրեթե 4 անգամից ավել անցած տարի վարձակալության վճարը ավելացվեց, բայց չենք խոշում ավել վճարելուց, որևէ խնդիր չկա, փորձում ենք աշխատել այդ պայմաններում, սաղինել հասկանալի է, որ նաև համայնքի կարիքների համար պետք է հարկեր վճարվեն, որպեսզի համայնքն էլ իր ծախսերը տակից կարողանա դուրս գա։ 2000-ական թվականներին այգու տարածքի որոշ հատվածներ վարձակալության են տրվել, անկանոն կառուցապատվել, կանաչ գոտիները վերածվել են սրճարանների։ Սայատնովա փողոցից մինչև Նալբանդյան փողոց ընկած տարածքում նվազել են կանաչապատ տարածքները։ Կանաչ տարածքների ավելացման խնդիր ունենք Երևանում, կարելի է ուրիշ տեղ այդ ամեն ինչը կազմակերպել, կարելի է հասկանալ ոնց կարանք մեր մոտ Օղակաձև այգում նոր ծրագրեր իրականացնել, եղած տնտեսությունը պահելով վերջը քիչ են, գիտեք, տենիսի զարգացման համար 2-3 ակումբ ունենալը նմանատիպ քաղաքի համար իրականում խնդիր է։ Տենիսի կորտերը նշված տարածքում գործում են 1950-ականներից, իսկ ակումբը 1990-ականներից։ Ակումբի տնօրենը նշում է, որ տարիների ընթացքում մեծ ներդրումներ են կատարվել, և իրենք էլ տեսնում են, որ պատանիների մոտ մեծանում է հետաքրքրությունը մարզաձևի նկատմամբ։ Երեք տենիսի համայնքը հետաքրքիր ինչ-որ, չասեմ ֆլեշմոբ, բայց նման ինչ-որ մի հատ ակցիա է սկսել։ Բոլորը կիսվում են նկարներով, թե աշխարհի խոշոր մեգապոլիսների այգիներում քանի հատ տենիսի կորտեր կա։ Կարծում եմ կարելի է համատեղել այգու կոնցեպտը սպորտի զարգացման հետ։ Հարցի շուրջ քաղաքապետի մամուլի խոսնակ Հայկ Կոստանյանը Facebook-յան իր էջում գրել է, որ քաղաքապետարանը այնքան դելու նպատակ չի հետապնդում, սակայն չի բացառվում տենիսի կորտերի այլ համահունչ միջավայր տեղափոխելու հնարավորությունը։